Sirenie, Panie, gdzieś my i Ty, Gór, z Was, szanowni, my, Boże, tu dzieciom jest dusza sumień, Bogam, aby daram, ta świecie rozpocząć pakmę. Jeden żołnierz, jeden puszcz, kiedy te cięte są żarana karpetika, por amen, powor, te spane, a in pesce di sepete, a stutun, paszta, montomatika. Nu mate la sună, vor fi spunea în spanele, mate cu de hamare, vor asunța hărțile. Ai sintele, iragan, ova Cristonia, ova Madapaș, e ova Carapaș, e sepi pasna, vor salamen, cu zuma de râp harni iraș, vor să respitati ce jocvi, taver patriți. Asta n-am tindeți, vor bune. Սիրելի ժողովուրդ, որոշ ժամանակ առաջ, ասենք մի 30 տարի առաջ, այն մարդիկ, ովքեր որ տիրոջը չէին ճանաչում, վերջում էին, իրանց մասին էլ ասում էին. Օրինակ, ասել կոմունիստներն ասում էին, որ վերջապես Լենինն ա ճիշտ, իսկ Քրիստոս Հիսուսը սխալ։ Բայց հիմա ինչով ա վիճակը դժվարացել։ Իսուսը ասեց, որ վերջին օրերը կքան իմ անունով։ Ով գիշեր քնում առավոտ զարթնում, ասում ես էլ եմ Քրիստոնյա, որովհետև Քրիստոսի դեմ որ փորձեր ախոսել, փսորվել ա, չէ՞, դեր ժամանակ իր հետ խոսքը կար, որ ասի Գայան քարը ձեզ մեջ լոմերից ծանարված, այսքան ու կրկինը մի նրան փսորելու է, և որ ես քարի կրկինը մի նայել ա փսորվելու։ Դրա համար բացահայտ Քրիստոսի դեմ խոսելը արդեն մոդայից դուրս ա։ Բոլոր ասում են մենք քրիստոնյա են, և նրանք, ովքեր Քրիստոսը զավակին կսպանեն, ասենք սրանով մենք ասում ծառայում են։ Ուրեմն շփոթությունը կարող ա հասնել շատ ծայրահեղ աստիճանի։ Եղբայրներ, քույրեր, հիմա ասենք մարդիկ կան, ասում են, որ մարդը նում ա գետին, գրել են, գիրք են գրել հրատարակել միլիոնավոր տիրարներով, Հավար գումա, ծիծա գումա, ես ինչ շարժումներ անում, ասում են, երբ շրջապատներ լարգում է իրան դժիտեր ատենում, դե ասմատենց էլ պտիլ էր, բավոնց, չէ որ գրված է, որ խաշին կարեսկյունը աշխարը համարում է հիմարություն։ Այսինքն, եթե աշխարի կյանցի, ստարբեր կյանցի մասին խոսում են, բաց է, որ աշխարը դա չի ընդունում, հիմարությունը համարում։ Բայց արդյոք ստեղից հետևում է, որ ամեն մի հիմարություն նշանակում է, որ ասուս է։ Եվ դուրս է գալիս, որ ժողովուրդ ջան, այն ամենապարզ սկզբունքները, որ Սուրբ Օթին եկել է աշխարհ մեղքի մար հանդիմանելու, արդարության մասին խոսելու Աստվածային, Եվ այդ են Սուրբ Օթին գործը շատ էր լսել, էր ծանուտ էր։ Սմա Սուրբ Օթին է գելա, որ մարդը մի գետին, թավարվի, ծիծաղա, ինչ-որ մի տարորինա կամ նորմալ մի էքստազի հասնող մի ինչ-որ գործողություն անի, և դա ապացույց է, որ նա քրիստոնյա։ Ուրեմն հիմա մենք ոնց քրիստոնյային տարբերենք կրապաշտից, շատ դժվար բաց առաջանում։ Եթե մենք ուզում են կողմնորոշվել, պետք է կարողանան, ինչպես Հիսուսն էր ասում, թափանցել մարդու ներքին աշխարհը, և բնակի ներսը տեսնեն, մարդ ուրատ է դիաբոդա, որովհետև Հիսուսն ասում էր, որ բնակի ներսը մաքրեք, չէ՞, արտաքինը ասենք շատ շփոթեցնող է, ժողովուրդ ջան, դրա համար ես չեմ ուզում կանգնել, և հակառակորդի ամբողջ նպատակը, ստրատեգիան նա է, որ Սեւսի տակ կառնվի իրար, հասարակ չջոք ես, ում հետ գործ ունես, կամ ինչ ա նշանակում լինել քրիստոնյա։ Մենք պետք է Աստծու բարօրությամբ կարողանանք թափանցել մարդու ներսը, բնակի ներսը պետք է տեսնեն, մարդուրա պետք է դո։ Սիրելի ժողովուրդ, մենք ասում են, որ պետք է հավատալ Աստծո վկայությանը և ընդունել այն։ Իհարկե դուք բոլորը ծանոթ եք Սուրբ Գրքին,
ինչ է նշանակում Աստծո վկայությանը հավատալ եւ ինչ է նշանակում մարդկոց վկայությանը հավատալ։ Սուրբ գիրքը առաջին թողովանես 5-րդ գլուխի 9-12-րդ համարներում մեզ հստակ ասում է, որ հավիտենական կյանքը դա Աստծո նվերն է Իսուս Քրիստոսով տրված մարդուն։ Սիրելիներ, թվում է, թե դեռ մի մեծ գիտություն չկա, շատ բարձ բան է, Քրիստոսն է կյանքը, բայց հենց այստեղ է, որ մենք պետք է խորանանք այդ հարցի մեջ, և Սուրբ գիրքը պետք է լուսավորի մեզ։ Նայեք ինչ ասում Սուրբ գիրքը. Եթե մարդոս վկայություն է դնդունիք, Աստծո վկայություն ավելի մեծ է, բացնզի ասիկա է Աստծո վկայությունը, որին որդին համար վկայեց, ան որ Աստծո որդին կհավատա, վկայությունը իր մեջ ունի, ան որ Աստծո որդուն չի հավատար, ստախոս կներ զանիկա, բացնզի չի հավատար այն վկայությանը, որ Աստված իր որդին համար վկայեց, և վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվեց, և այդ կյանքը ան որ որդին մեջն է, ան որ որդին ընդունած է կյանք ունի, և ան որ Աստծո որդին ընդունած չէ, կյանք չունի։ Ուրեմն, ով որ վկայությանը չի հավատում, Աստծուն համարում է ստախոս, որ վկայությանը, որ հավիտենական կյանքը Աստված է մեզ տվել իր որդու միջոցով, այս բաց նախադասությունն է։ Ով որ այս նախադասությանը չի հավատում, նա համարում է, որ Աստված մեղայացու սուտա, ապեպայացու խոսանը։ Հիմա հարց, ով է հավատում, ով չի հավատում։ Հիմա որ մենք դուրս գանք փողոց ու մեկի հետ զրուցենք, ասենք, բարև ախպեր ջան, ինչ դժվարություն ունես, վերջ ինչ որ կիսվի մեզ է, թե այդ մարդը, ինչ է, մարդիկ մեզ ինչ են ասում։ Դե ասում են, որ կամ հիվանդության պրոբլեմ ունեն, կամ սոված են, աշխատանություն են, կամ խաղաղ չեն, պատերազմի մեջ են, ինչ որ պրոբլեմներ ունեն, և մարդու ներսում ինչ վկայություն կա, ցանկացած մարդու ժողովը, որ այդ պրոբլեմները լուծում, ինքը երջանիկ կլինի, այդ վկայությունն է։ Եթե մարդը մտածի, որ իր պրոբլեմները, ասենք, ինքը աղքատը հարստանա, հիվանդը առողջանա, պատերազմի մեջ է խաղաղվի, ասենք, եթե այդ պրոբլեմները լուծվեն, ինչ կլինի իր հետ։ Եթե մարդը մտածի, որ այդ պրոբլեմները լուծվելուց հետո է, ինքը շատ մեծ պրոբլեմ կունենա, ոչ եկան, ինքը այդպես ամբողջ իր խելքում ինքը չի խտնվել պրոբլեմների լուծման վրա, բայց ինչու է ցանկացած մարդը ոգեբանության մեջ ծայրահեղ ամբողջ հոգով սրտով տրված, որ իր սովորական մարդկային կյանքի պրոբլեմները լուծի, ինչու է մարդը ոգեբանորեն տրված դրան։ Մենք դա տեսնում ենք, չէ՞, ցանկացած մարդու հետ շփվելուց պարզ երևում է մարդոց վկայությունը, մարդոց վկայությունը մարդիկ որն է հավատում են, որն այդ վկայությունը, շատ պարզ, մեր սովորական մարդկային կյանքի պրոբլեմները եթե լուծվեն, մենք ունենք հավիտենական երջանիկ։ Ասենք, օրինակ հիմա չծերանան, և այլ գաներ այդպես է ներկայացնում են, ինչ է իրանց հասկացած թրկությունը, ծերություն չկա, պատերազմ չկա, հացի պրոբլեմ չկա, ու նրանց ցանկացած դիրքը երկու մասից է բաղկացած, առաջինը ներկայացնում են մարդոց վկայությունը, մարդկային կյանքը, որտեղ լուծված են մարդկային բոլոր պրոբլեմները, հացը կա, առողջությունը կա, ծերանալը չկա, խաղաղությունը կա, վերջացավ գնաց, ուրեմն հավիտենական երջանիկ կապելում։ Ուրեմն նրանց վկայության մեջ հավիտենական կյանքը համարվում է մարդկային կյանքը պրոբլեմները լուծված, հավիտենական կյանքը չի համարվում Քրիստոսը, չի համարվում Աստծո բնությունը մարդու մեջ։ Այսինքն դա իրան չարաշահում են, օգտագործում են մարդու մոլորված, խաբված լինելու փաստը, որտեղ մարդը այդպես է հավատում, այդպես է մտածում, որ եթե իր կյանքի բոլոր պրոբլեմները լուծվեն, մարդկանի, գիտեք, հասարակ փաստ պրոբլեմները, օրինակ ինքը չծերանա,
ինքը սոված չտնի, կրվի մեջ չտնի, եվ այլն, երջացեմ կնաց։ Դե հիմա կոմունիզմը փորձեց այդ պրոբլեմները լուծել, չստացվեց։ Դա մարդոց վկայությունն է, մարդիկ ես քանի հազար տարի ամբողջ իրանց հետքում միտքը դրած է, որ կոմունիզմ կառուցեն, հասնեն այդ իրավիճակի, որը պրոբլեմ է։ Դե հիմա որ պրակտիկ երկրի վրա չեն կարող հասնեն, ասեն երկրում կհասնեն։ Եվ այն վեգանները չարաշահում են մարդու մոլորված լինելու հաստը։ Բայց Աստծո վկայությունը ասում է, հավիտենական կյանքը նաեա, որ Աստված իր որդիով, այսինքն Աստծո մեջ եղած բնությունը, Աստված տալիս է մարդուն։ Եթե մենք հաղորդ չենք Աստվածային բնությանը, բոլոր պրոբլեմների լուծվելուց հետո կձանձրանան։ Նայեք, սիրելիներ, շատ պատասխան ասա։ Հիսուսը խոսում է սամարացի կնոջ հետ, ինչ ասում է դնդան։ Ասում է ինչ ջուր է, խմեք, ինչ կլեք, նորից կծառավեք։ Դե պատերացրեք, ծառավ ու ջուր չկա։ Բժիշկներն ասում են ամենաահավոր տանջանքը ծառանն է։ Մարդուն սարսափելի տանջել, մարդը ջուր չեն տալի։ Ասում է նորից կծառավեք, բայց որ դեպքում չեք ծառավի, հիշում եք։ Եթե ես տամ քեզ ձեզ ասմակենած ջուրը, որը ձեր ներսում կդառնա ինչ, աղբյուր, որը կբխի հավիտենական կյանքի համար։ Այսինքն, եթե Աստծո բնությանը մենք հաղորդ չլնենք, ինչ իրադրություն ուզմալի նորից ծառայելու են։ Ինչ հաստանշանակում, ժողովուրդ ջան, որ այդ կյանքի պրոբլեմները լուծվելուց հետո մարդը վարժվում է դրանց, նորից սկսում է ձանձրանալ, նորից սկսում է ապրել հոգեկան դատարկությունը։ Այսինքն, այդտեղ չի կյանքը։ Բայց հիմա այստեղ նստած մարդիկս ինչ են քնդրում։ Աշխարհի մարդիկ ինչ են քնդրում։ Մարդը գալով Աստծուն չի ուզում Աստծուն տեսնի որպես կյանք։ Աստծուն ինքն ուզում է տեսնի որպես մի ուժ, մի զորություն, որ այդ զորությունը օգտագործի իր մարդկային պրոբլեմները լուծելու համար։ Հիմա դեր խնդրենք, թող Աստված առողջություն տա, սովածենք, Աստված հարստություն տա, պատերազմներ Աստված խաղաղություն տա, դե վերջում էլ հարություն առնելուց հետո ձեր համար բաներ չկա, կրծան գնաց։ Այսինքն Աստուն իրանք նայում են որպես մի զորություն, որը ընդամենը իր մարդկային կյանքի պրոբլեմները լուծելու է։ Այս մարդիկ Աստծուն զդախոս են համարում։ Եվ այս է Աստծու վկայությունը, ով որ չի հավատում, որ կյանքը որդու մեջ է, այսինքն մարդկային պրոբլեմները լուծելու մեջ է կյանքը, նա չի հավատում Աստծու վկայությանը, ժողովուրդը։ Եվ իհարկե մենք շատ ցավալի է, որ մարդու ներքին այդ հավատի փոփոխությունը, որ Աստված պահանջում է մեզանից հավատալ Քրիստոսին, հասկանում ենք, մենք պետք է հստակ առանձնացնենք Աստված ինչ է արել, ինչ է պատրաստ մեզ համար անելու, և մարդուց ինչ է պահանջում, որ մարդը պետք է անի։ Ասենք մարդու մեջ պետք է տեղի ունենա հրաշք, հավատի փոփոխություն։ Հիմա եթե այդ փոփոխությունը տեղի չի ունենում, այդ մարդը ներժում է Քրիստոսին որպես կյանք, Աստուն հնարավորություն չի տալիս իրան փրկելու, որպես սիրում է խավարը և մնում Աստծուց բաժանված հավիտենապես։ Հիմա եթե ինքը խավարն է սիրում, ինքը չի ուզում Աստծուն կա, չի հավատում, որ Աստծուն իրան չի հետաքրում, որդին չի հետաքրում, հետաքրում է հոր զորությունը, կյանքը չի հետաքրում իրան, որովհետև ինքը իր համար կյանքում, իրան ինչ պետք է կյանքից խոսան։ Դրա համար էր, երբ որ Հիսուսը խաչված էր, երբ որ կյանքը լրիվ արհամարվում էր, ժողովուրդ ջան, Հիսուսն ասում էր, ներիր սրանց, ով հայր, դա խոսում էր Աստվածային կյանքը, իրան բացարձակ ուշարություն չէին դարձնում նրա այդ խոսքերին, բա ինչին էին ուշարություն դարձնում, երկրաշարժ եղավ, ու խառնվեցին իրար, արևը խավարեց, հազորությունները շարժվեցին, բայց կյանքին նայելով, տեսնելով, տեսնում չեն, արհամարում են։ Հիմա Աստված ինձանից քեզանից ինչ է ուզում։ Ուզում է, որ մեր սրտում ինչ-որ մի բան շուկ կա,
որ մենք հավատան, ոչ թե մեր մարդկային պրոբլեմների լուծումը փնտրենք, որ դրա մեջ ա մեր ոգու կյանք ուրախությունը, այլ աստվածային բնությանը հաղորդ լինելու մեջ ա, մեր ներսում այդ փոփոխությունը պետք ա լինի, հավատի փոփոխություն, եթե ոչ, մենք աստված խոսում ա, մենք ասում ենք սուտ ես ասել, եթե աստու խոսքը մենք համարում ենք սուտ, էլ աստու խոսքը մենք արժեք կտանք, ինչպես եղբայրները քարոզում են, Անդամը մտածում էր, որ սատանը հետ խոսալով, որ ինչ-որ մի կարևոր մի դարբան իրանից պահել ա, էլ ոնց, եթե ինֆորմացիան սուտ ա, ոնց կարելի ա դրան արժեք տալ, ուրեմն ժողովուրդ ջան, եւ այս պրոցեսը բերում ա նրան, որ մարդը իր հոգու խորքում չի բանանում, չի աստու պահանջը կատարվել, որդուն մերժում ա, մենք շատ ենք այդ մասին խոսել, երբ պարեր քրեր, ես չեմ ուզում ժամանակ երինց ասել, բայց մի երկ օրինակ ուզում եմ ասել, չէ որ երեխան էր, ասենք տեսնում են, որ իրանից փոքրին խանդում ա, նախանձում ա, պահանջում ա ծնողների ուշադրությունը, հավատքը նրա մարդկային հարաբերությունների մեջ ինչ-որ դիրք ունենալը, դրա մեջ ա ուրախություն տեսնում։ Մի հատ երբոր ես հարց տվեցի, ասի Աստվեր ջան, դե մի մարդու վարքը շատ տարօրինակ ա էլի, կարող ա ասենք իր հպարտությունը խոնարհության տակ անցկացնի, անբարտավանությունը հեզության տակ, դենց խառնում ա իրար, մարդ չի ջոգում, հիմա ես ոնց իմանամ, ես մարդը քրիստոնյա ա թե չէ, ասավ այդ մարդը, ով որ քրիստոնյա չի, ասում ա նա հետևում ա ռուս կալվածատիրոջ վարքապետությանը, ասեմ Աստվեր ջան, ինչ ռուս, ինչ կալվածատեր, էդ ինչ վարքապետություն ա, ասում ա պատմությունից հայտնի ա, որ մի հատ ռուս կալվածատեր կար, իր իգունը իր գյուղացիներին ծեծում էր, էդ գյուղացիներն էին, ովքեր այդ օրը մանկարուց իրան ճանապարհին հանդիպել էին, մի մասը իրան բարև էր տվել, մի մասն էլ բարև չէր տվել, երկուսն էլ ինքը համարում էր հավասար վիրավորական, ովքեր բարև էին տվել, ասում էր դու ով ես, որից բարև տաս, ովքեր բարև չէին տվել, ասում են արհամարեցի սրտունը տատուն ասից բարև չէ, ու էլ երկու խմբին էլ ծեծում էր, ծեծել էր տալիս ավելի շուտ, հիմա ինչ հասա նշանակում, ասում է դու նայի մարդու, մարդ անց է չտվելուց, մարդ ինչ անում, եթե հանկարծ իրանից ցածր մեկին գտար, մուննակ ա գալիս վրեն, ուզում ա գորգրա, սխալ հանի, այդ մարդը ես բաժակ ջուրը, եթե խմել է լրին, ասման չի խմել, ծիրետ ես պտի խմեի, չխմել է լասմայի ջուրը, հնանում պճանում այսից, ինչ ինչ ես խմել, այսինքն ինքը ինչ ուզում ա անի, այն դիմացինը արդիք համանգալի, որ այդ վրեն գորգրա, սխալ հանի, ուտի նրան, որ ինքը կշտանա, դրա համար ա սուրբ ասում ա իրար չուտեք, հասկանում եք, կարող այդ պրոցեսը ի վերջո հասնում, որ ֆիզիկապես իրար ուտեն, ես Գերմանիայում տեսել եմ այդ բանը, որ մեկը հայտարարել էր, թե ես ուզում եմ մարդ ուտեմ, ով ցանկանա իրան ուտեմ, կամպյուտերով մեկը եկել էր թիցկեր, սպանել էր 30 կիլո գերել էր, եկան միլիցեք բռնի, բռնեցին ու տալի ուտես դադեցին, հարու ու զգեցին իշ մարդ էր, դադը նայում էի ես, երբանեն ասում էի թարգմանը, շշտում են, չեմ ենք այդ բանի, ժողովուրդ ջան, ասկան այդպես բան, իրար կերան, բայց մեր առօրյա կյանքում ուտում ենք իրար, մենք մեր առօրյա կյանքում, երբ որ մենք խոսում են, ժողովուրդ ջան, ասմանա, որ ինքն իրենից է խոսում, իրանձի փակն է քնդրում, հլա մի հատ մարդ ու խոսքը ձայնագրեք ու տարեկյունը տանը նորից միացրեք լսեք, ո, ինձ հիմար չեմ ասում, ասում, պարկ հիմար եմ ասում, գնացինք, տվինք, ճարտինք, չունինք, ես հարի, եկան, տան։ Ու բացի իրա քաջագործություններից ուրիշ ոչ մի բան չի հիշում, երբեք չի հիշում, որ ինչ որ դրական բան էլ է, աստված արել, ինչքան ձախողություն, փորձան, անհաջողություն, կայթակություն, եթե լրին ինքն ա արել, դա չի հիշում։ Այսինքն, ժողովուրդ ջան, սովորական մարդկային հարաբերությունների մեջ
իրականում մարդը անիրավ է, ով որ աստուկյանքը չունի իր մեջ։ Դիմացինի իրավունքը ոտնահարում է, կարող է ֆիզիկապես չի սպանում ուտում, բայց այդպես ուտում է դիմացինին։ Եվ կապ չունի դիմացինի ինչ արել, ուզում ես բարև դու վրեն մուննաթակալու, ուզում ես բարև մի տան, էլի մուննաթակալ, լրին հակառակ է արա։ Ուրեմն, երբ որ մենք տեսնում ենք, այս մարդը սոված է ուղղակի, մենք ասում ենք, հարթ ես տես, որ մենք կարող ենք հանդիպել քեզ, մենք կարող ենք մեր սրտի դուռը բացել, ու դու ներս կմտնես, եւ մենք քեզ հետ ընտրի կանենք, երբինքից իջած հացը կուզենք, եւ մեր հոգինքը կշտանա երկնային հացով, եւ ես կարիք չեմ ունենա խոզի լապ ուտելու։ Հրաշք ասա, սիրելիներ, երբ որ մարդու ներսում է կատարվում փոփոխություն և մարդը մարդկային հարաբերությունների ստրկությունից, Հիսուսն ասավ, եթե որդին ձեզ ազատ անի, ճշմարտապես ազատ կլինի։ Ժողովուրդ ջան, հրաշք է, ամեն մի մարդը, որ իր ներսում հավատքը ուղղվում է, սուրբ հավատք է լինում։ Այսինքն հավատ, որ մարդ Աստված հարաբերության մեջ է իր ուրախությունն ու կյանքը, ոչ թե մարդ հարաբերության մեջ։ Այդ մարդը շատ պարզ վարք ունենում, ինքը սկզբում, որ զարթնում ական, որ մեկը իրան հարցասի, ինչ պրոբլեմ ունես, այդ մարդ ասում է, գիտես ինչ, ես միշտ որ աղոթում էի, վայրում էի Աստծո ներկայությունը, հիմա չունեմ Աստծո ներկայությունը, կորցրել եմ։ Պրոբլեմ է իր համար, իր համար ամենամեծ դժվարությունը, ամենամեծ պրոբլեմը նա է, որ հոգեպես հաղորդ լինի Աստծո սիրուն, եթե այդ հաղորդակցությունը պակասել է կամ կորցրել է, ինքը ամբողջ իր ուշադրությունը դրա վրա է, որովհետև ինքը հավատում է դա կյանքը։ Իսկ եթե Աստծո մեջ մարդիկ չեն հավատում, որ կյանքը, ընդհանրապես զորությունը Աստված, որը որ պետք է իրանց հասկացած կյանքի պրոբլեմները լուծի, ինչ խոսաս այդ մարդու մասին, ժողովուրդ ջան։ Երբանել եք շարունակել, ասում է, ես մարդը ասեց, որ եթե իսկապես պարզվի, որ անբարևական է, դներոշն ասում էլի, ես շնորհակալություն կհայտնեմ քեզանից էլի, որ ասիր, իսկ եթե պարզվի, որ սուտ է, ուրեմն դուք ու կյանքով կվճարես զրպարտելու համար։ Եվ ասում է, հետևեց ու վերջը կրմծվեց, որ ճիշտ է, հետ իր ընկերոջ հետ կրմծվեց։ Ու ասում է, դե ասա, որ սեղ պտի նստած մնաք, տեղին չշարժվեք։ Վերցրեց, ասում է, զանգեց բոլոր հնարավոր ծանոթներին, բարեկամներին, ընկերներին, բոլոր ծանոթեր իրանց։ Հավաքեց, ասում է, հարսանի քարա, դեռ զուգնով հարսանի քարա, պարսած գնացեք վերջ, դեռ ես ձեզ հետ գործ չունեմ, ոչ մի պատիժ ունիշ։ Հիմա ասում եմ, երբ որ ասում ջան, այդ ինչի՞ տենց արավ, կամ դրա մեջ ի՞նչ կա։ Ինքը ինձ ասում է, զրա, երեխա, ես չես հասկանում ինչ կա դրա մեջ։ Այդ մարդը մինչև հանցագործ դառնալը մեծ հոգեբան էր, ու այդ իր կյանքի բերումով հանցագործ էր դառել։ Հետագայում, որ ես էլի նորից զրուցեցինք բան, ասում է, վերջը կարճ եմ ուզում ասեմ, ասում է, մարդու հաճույքը կայանում են նրանում, որ մարդը օրենք է խախտում, մարդու ամենամեծ պատիժն է նա, որ օրենքը վրա է վերջնես, օրենք չլի խախտելու։ Ժողովուրդ ջան, երբ որ ներող կարսերին էլ ոչ մի օրենք չկա խախտելու, ցավից, հոգու ճնշումից ոռնում էր, բռնեցրեց, վառեց բան մայրաքաղաքը, որ գուցե մի բան կա, որ իրան չի կարելի։ Հասկանում եք, եթե մարդը հոգեպես հեռու է Աստծուց, մեղ գործերը դառնում է այդ դաժան ցավը մեղմացնելու նարկոս։ Հիմա պատերացրեք, երեխան ընկավ, այս ոսկորը ճաչեց, արյունը դուրս ընկավ, հիմա ցավի ճչում է, գոռում է։ Բերեցին մի հատ երակի, ծրստեցին, համոստացա, ոչ մի ցավ։
Հիմա ինչքան զվարճացավ, ինչքան ուրախացավ, չէ՞, բայց չբժշկվեց, դիտեք, ուղղակի ցավը զրկվեց։ Հիմա ուշադրին նայեք, Սուրբ Տիգրին ինչ ասում, ասում է առանց օրենքի մեղքը ինչ է, մեղածա։ Չի արտահայտում մեղքը, եթե օրենք չկա։ Ես ասում է ցանկությունը չէի դիտենալ, եթե օրենքը սա չլեր մի ցանկար։ Հիմա եթե արևմուտքում բոլոր օրենքները մարդկանց վրայի ցանում են, իբր գնում են ազատության։ Մարդուն բերում են են վիճակի, որ ցավից հոգու ճնշումից պետի ոռնան և ցավազրկող մի հատ անալգին, պենտալգին, մի հատ նարկոզ են պետի չլի։ Եվ հոգու ճնշումից ասում է ցավի խստությունից իրանց բերանի մեջ ասում է իրանց լեզուն են ծավում։ Ուրեմն ժողովուրդ ջան, մարդը երբ որ իբր թե գնում է ազատության, ասենք աստորենք ասում է մի շնանա, իրանք ասում են ինչքան ուզում եք շնացի, աստորենքը շատ բաներ ասում, իրան գրիվ արհամարում են, և իրանց թվում է, թե այդ գնացած իրանցները հենց դրախտն է, հենց զվարճությունն է, բայց երբ որ իր հոգեբանությունը վարժվում է այդ օրենքը խախտելուն, արդեն այդ խախտումը իրան հոգեբանորեն ոչ մի բան չի բերում, ոնց որ ասած մարմինը վարժվում է դրան, ասենք աստծուց հեռու է և ցավազրկող տեղ չկա։ Ուրեմն սիրելի երկբարներ, գույներ, ինչու՞ն է սատանեն խախտում, դրա համար տեսեք ժամանակավոր զվարճությունը, Մովսեսը ասում է ավելի նախընտրեց Քրիստոսի նախընտրինքը, քան մեղքի ինչը, ժամանակավոր զվարճությունը, անժամանակ զվարճություն չկա մեղքի, երբ որ դու օրենքները լրիվ խախտում ես, լրիվ արդեն ոչ մի օրենք չկա խախտելու, մարդու հոգեբանությունը հայտնվում է Աստծուց հեռու վիճակի մեջ, և այդ վիճակում Սուրբ Տիգրն ասում է այդ օրը դու կհասկանաս, թե ինչքան գեշ, դու ինչքան դառը բան ա, որ դու քուտեր ասում փողել ես, ինչքան գեշ բան ա, սիրելի եղբայրներ, քույրեր, շատ գեշ բան ա, որ մարդը հոգեպես հեռու է ասում, բայց ամփոփելով իմ խոսքը ինչի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը գրավել, ասենք ուրիշ բան ա, որ ոսկորը ճաքած արմուններ դուրս ընկած, սարսափելի ցավ, մատոր գտնես ճչում, հուշկը կենում ա, է ցավազրկի, սրսկեցի ցավազրկվեց, բայց նա անընդհատ այդ կախման մեջ ա, չէ, եթե հեռացնեցյունը անցավ ինչ կլինի, մարդը օրենքը խախտելով հիմա արևմուտքում մի շնանալ օրենքի դեղի ազդեցություն անցել ա, դեր իրանց էլ բացարձակ չի դարձվում, բայց Սուրբ Տիգրն ես ինչ ասում, բայց ուրիշ բան ա, որ այդ ոսկորը տեղը գցեն, այդ ճաքը լավացնեն, բուժեն, անոր վերքերովը մենք բժշկվեցանք, և մեր խաղաղության պատիժը անոր վրա եղավ։ Սիրելի երկբարներ, քույրեր, մեղքի ժամանակավոր զվարճությունը ցավազրկող տեղն ա, իսկ իրական հոգևոր բժշկությունը նա ա, որ մարդը հոգեպես հաղորդ լինելով Աստծու սիրուն, հոգեպես իրան մենակ չի զգում, վայրում ա, Աստծո հաղցը ներկայությունը, և դա իր հոգու բժշկությունն ա, ոչ թե ցավազրկում ա, այլ բժշկվում ա, դրա համար Սուրբ Տիգրն ասում, անոր վերքերով մենք բժշկվեցանք, և մեր խաղաղության պատիժը անոր վրա եղավ։ Ուրեմն ամփոփելով իմ խոսքը ասում եմ ձեզ, սիրելի, մարդու հոգևոր աշխարհում պետքա տեղի ունենա հավատքի հեղաշրջում, մարդը պետքա դադարի հավատալ մարդոց վկայությանը, որ իրա մարդկային կյանքի պրոբլեմները լուծվելուց ինքը հավերժ երջանիկ կլի, հավերժ չի լի, նորից կծառայի, այն աշխարհի փառավոր, հարուստ երգիչները երգում են, որ նորից են ծառայում, սիրելիներ, և մարդը պետք է ընտրություն անի։ Ես երկու խոսք ասում եմ այդ ընտրության մասին, և երկբարները կշարունակեն։ Գիտեք, Սուրբ Տիգրն ասում ա, որ ցանկացած մարդ պետք է ընտրություն անի,
Ես չեմ ասում գնանք պրեզիդենտն դրանք, այդ ընդրության մասին չի խոսքը։ Մարդը պետք է ընդրություն անի, կամ Աստու ասածն է ճիշտ, կամ Աստու վկայությանը պետք է հավատա, կամ մարդու վկայությանը, սատանայի վկայությանը պետք է հավատա, թե որտեղ աճանքը։ Մենք սովորական մարդիկ ենք, մեր հոգու մեջ է այդ ընդրությունը, բայց մենք տես տաղան չունենք, որ այդպես շատ գեղեցիկ, ոտանավորի ձևով գրենք այդ ընդրության պրոցեսը։ Բայց կան մարդիկ, որ գրել են, օրինակ ասենք Ավետիք Իսահակյանը գրել է իր ընտրությունը, ոչ թե պրեզիդենտի ընտրությունը, այլ հոգևոր ընտրությունը, կյանքի և մահվան։ Եվ ինչ է գրել, Վերնակն էլ հենց տես գրել է։ Ես ասեմ, զանգում եմ մի հատ գրականության մասնագետի, ժուրնալիստ մասնագետ, շատ անունով մասնագետ, ասում եմ Իսահակյանի «Մեղքի և զշնան» երգերը կարդացել ես, ասում եմ, չէ, բավական է կարդացել, բայց ինձ ուշադրություն չեմ առել, էլի չեմ նկատել, որ դա որևէ լուրջ բան է։ Գիտեք, սիրելիներ, աշխարհի մարդիկ չեն հասկանում, շատ բաներ չեն հասկանում, ուր են որևէտեղ հոգևորապես, իսկ մենք փաթ ենք տալիս ասում, որ Աստված մեր աշխարհը լուսավորել է։ Մեղք և զղջում, մենք ներկայացնում ենք, որ կյանքի իմաստը հենց մեղք գործերն է, այսքան օրենքա փաթի, կնոջմով, երկով, գինիով, հարպիր, մերնելուց հետո էլ ինչ է պետք ես, հենց ասմերտով ոտես, ռեզնեն տանենք ծենտուրը, ինչքան կարած վայել ես ակյանքը։ Մետ էլ դրանից անմիջապես հետո ասմա, որ ես ամեն ես պտի թողամ, պտի գնամ մի հատ հեռավոր գլզի, ընդեղ ասմա, ուրսկս պտի ծեծեմ քարերին, պետք է փնտրեմ սերը երկնային, որ այրե հոգիս ու մաքրե նորից։ Մեկ խիստ ներկայացնում է, որ կյանք է այդ այսքան կարած վայելի, մետ էլ ասում է, չէ, ես ամենից ես պետք հրաժարվեմ, պետք մի հատ հեռու կղզի գնամ, երկնային սերը պետք փնտրեմ, երկնային սերը իմ հոգի կայրի ու կմաքրի, և ասում է, լսեք ձեզ ինչ եմ ասում, ով որ մեղքն անդրում, նրանց համարում է ագռավ, ով որ ընդդրում է երկնային սերը, նրանց համարում է արծիվ։ Ասում է, բայց Սուրբ Իգնաս Մարթարը 7 անգամ ելնի պիտի կանի, չէ՞, եթե մարդու հոգու խորքում կա այդ լուրջ դարձը, որ մարդկային հարաբերությունների մեջ չի կյանքը, կյանքը երկնքից է իջած, Իսահակյանը ասում է, որ բարձր լեռների արծիվը մեկ-մեկ ագա ագրավից ցածր կթռնի, սակայն դաշտերի ագրավը երբեք հզոր կրիշտի նրա չի հասնի, ինչքան էլ ավեն գարս ճաշում կյանքի, հոգիս չի զարթնի վսեմ երազից, չի կորչում մտնում շողն արեգակի, բարսում ես գիտեմ, կճախվեմ նորից։ Սիրելի եղբայրներ, դուրեմ, եթե ձեր հոգու կորքում եղել այդ հարցը, որ կյանքը Աստծու սերն է, կարող է դու սայթաքեք, վայրենեք, ինչպես եղբայրները քարոզում են, ձեր վիճակը վատանա, բայց ձեր հավատքը, ամենասուրբ հավատքը, որ կյանքը Հիսուսն է, Աստծու սիրո մեջ է, դու կճախրեք նորից արծը մի նման։ Սուրբ Գիտն ասում է, որ ով որ տիրոջը վստահում է, այդ բոլոր նրա երիտասարդները կթուլանան, բայց տիրոջը վստահողները արծվի նման վեր կելն են։ Ժողովուրդ տեսաբաններն ասում են, որ արծիվը այդքան էլ ինքը ուշ չի ծածում, որ կռնի վերև, ուշադրի շատ մեծ տեսողություն ունի, տեսնում է որտեղ որ օդի հոսանք կա, ասենք ժառի կողքի դեպի վերև բարձածով, գնում է հոսանքի մեջ կանգնում է, ու թևերը բացում, և այդ հոսանքը իրան բարձրացնում է, արծվի նման, մենք կնկատենք, որ մենք պետք է հայտնվենք այն հոգևոր վիճակում, Հիսուսի ներկայության մեջ, որ ասենք Տեր Աստված, մենք բացի մեր այոն ասելուց ուրիշ ոչինչ չենք կարող անել, մենք չենք կարող մեղքի բնությանը հաղթել, մենք եկել ենք մեր սրտի դուռը բացելու քո առաջ, որ դու որպես քառած թագավոր ներս մտնես, մեզ հետ ընդրիկ անես, և մենք հավիտյան քո սերը վայելենք,